Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ծառայողները հերթական անգամ թմրամիջոցներ են հայտնաբերել։ Դեկտեմբերի 28-ին ժամը 23:25 Գյումրու Վարդանանց հրապարակում ծառայություն իրականացնելիս պարեկները նկատել են կասկածելի վարքագծով մի քաղաքացու։ Երբ պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի առաջին վաշտի ծառայողները ստուգման նպատակով մոտեցել են քաղաքացուն, նա դիմել է փախուստի։ Պարեկները կասկածանքով ձերբակալել են քաղաքացուն և տեղափոխել ոստիկանության կումայրիի բաժին։ Շիրակի մարզի Ոսկեհասկ գյուղի բնակիչ 18-ամյա Երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց մարիխուանայի նմանվող զանգված։ Ըստ ձերբակալվածի հայտնաբերվածը թմրամիջոց է իր օգտագործման համար։ Թմրամիջոցի հայտնաբերման մյուս դեպքը արձանագրվեց դեկտեմբերի 29-ին։ Շիրակի մարզի պարեկային ծառայության նույն վաշտի ծառայողները Գյումրիում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար կանգնեցրել են Opel Magnish-ի մի մեքենա։ Վարորդը դրսևորել է կասկածելի վարքագիծ, ինչից հետո պարեկները թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալեցին մեքենայի վարորդին և ուղևորին։ Ոստիկանության Մուշի բաժնում Շիրակի մարզի Գետք գյուղի բնակիչ 27-ամյա վարորդի խուզարկությամբ հայտնաբերվեցին դեղնականաչավուն զանգվածով թղթեփաթեթ և մոխրացած հետքերով կաթուցիչ, իսկ նույն գյուղի բնակիչ 20-ամյա ուղևորի խուզարկությամբ հայտնաբերվեցին կանեփի սերմեր։ Ըստ ձերբակալվածների հայտնաբերվածները թմրամիջոց են իրենց օգտագործման համար։ Երկու դեպքով էլ ձերբակալված անձինք և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։